Բարձր սարգելի հետևորդներ, իրավագիտակից քաղաքացի հեղինակային հաղորդաշարի այսօրվա թողարկմանը խոսել եմ լիազորագրի դադարման ու դրա հետևանքների մասին։ Լիազորագիրը կարող է դադարել ինչպես ինքնին, այնպես էլ լիազորողի կողմից վերացման միջոցով։ Առաջին դեպքում լիազորագիրը դադարում է գործել, երբ լրանում է ժամկետը, կամ իրականացում է այն լիազորությունը, ինչի համար տրվել է։ Օրինակ, եթե լիազորագիրը տրվել է կոնկրետ բնակարանը վաճառելու համար, ապա գործարքից հետո այն այլևս ուժի մեջ չէ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքով սպառիչ կերպով թվարկված են լիազորագրի գործողության դադարման հիմքերը։ Լիազորագրի գործողությունը դադարում է, եթե լիազորագրի ժամկետը լրացել է, իրականացվել են լիազորագրով նախատեսված գործողությունները, լիազորագրողը վերացրել է այն, անձը, ում տրված է լիազորագիրը, հրաժարվել է, դադարել է այն իրավաբանական անձը, որի անունից տրվել է լիազորագիրը, դադարել է այն իրավաբանական անձը, որի անունով տրվել է լիազորագիրը, մահացել է կամ անգործունակ, սահմանափակ գործունակ կամ անհայտ բացակայող է ճանաչել այն անձը, ով տվել է լիազորագիրը, մահացել է կամ անգործունակ, սահմանափակ գործունակ կամ անհայտ բացակայող է ճանաչվել այն անձը, ում տրվել է լիազորագիրը։ Լիազորագիր տվող անձը կարող է ցանկացած ժամանակ վերացնել լիազորագիրը կամ վերալիազորումը, իսկ անձը, ում տրվել է լիազորագիրը, ցանկացած ժամանակ հրաժարվել դրանից։ Օրինակ, եթե փոխվել են կյանքի հանգամանքները եւ լիազորագիրը այլևս անհրաժեշտ չէ։ Նոտարական կարգով ավերացված լիազորագիրը վերացնելը կամ լիազորագրից հրաժարվելը կատարվում է նոտարական կարգով։ Լիազորագրից հրաժարվելու կամ լիազորագիրը դադարեցնելու մասին դիմում ստանալու դեպքում նոտարը համապատասխան տվյալները մուտքագրում է լիազորագրերի առցանց շտեմարան։ Լիազորագիր տված եւ այն հետագայում վերացրած անձը պարտավոր է դրա վերացման մասին տեղեկացնել լիազորագիր ստացած անձին, ինչպես նաեւ իրեն հայտնի երրորդ անձանց, որոնց առջև ներկայացության համար տրված է լիազորագիրը։ Նման պարտականություն դրվում է նաև լիազորագիր տված իրավահաջորդների վրա։ Լիազորագիրը դադարելուց հետո լիազորված անձը կամ նրա իրավահաջորդները պարտավոր են անհապաղ վերադարձնել այն։ Հարգելի հետևորդներ, եթե ունեք հուզող հարցեր, գրեք մեկնաբանությունների դաշտում, ուղարկեք ստորև նշված էլեկտրոնային փոստին կամ Facebook-յան ու Instagram-յան էջերին։ Շնորհակալություն։